Ադրբեջանական բենզին են վաճառում հայաստանյան որոշ լցակայաններում, եթե ունենայիք տրանսպորտային միջոց կօգտվեիք։ Ոչ մի դեպքում չի կարելի։ Դու իրան, դու քո թշնամուն հարստացնում ես։ Հայերը մետաքսի ճանապարհ են բացել, Չինաստան տես հազարավոր կիլոմետրեր տարել են, թե ինչ են, բայց իրա թշնամու վրա չի ծախել իր ապրանքը։ Բայց հիմա ինչ։ Հետո ինչ։ Հա, հետո այսօր էժան բենզին առա, այդ փողը նրա ջեբը լցրեց, նա նենց զենք ստեղծեց, վաղը իմ երեխուն, իմ թոռին, իմ ծոռին գալով ա տունը առնի, տեղը առնի, նստի, ասի իմն ա։ Դա շատ սխալ բան է։ Թուրքը ոսկի կլնի, դա էլ ասեմ տղա ջան։ Թուրքը ոսկի կլնի, գրպանը չգցես։ Ոտքդ կքրքրի, կթունավորի, կընկնի կկորի։ Թուրքը մնում թուրք։ Ես ոչ մի բան ազերբայջանական, ես даже ես որ նայում եմ թուրքերը ման են գալի, ինձ համար обидно է։ Ինձ համար обидно է։ Իմ պապիկս ու տատիկս մամայիս կողմի մազապուրծ եղած են եղել։ Արևմտյան Հայաստանից տատս եղել է 9 տարեկան, պապս եղել է 13 տարեկան, որ գաղթել են։ Մինչև պապս մահանալը ոտերը այսենց էր։ 40 օր սարերով ձոր 6 ամիս եկել են։ Միշտ մերս լացում էր, ասում էր՝ իմ պապան մյուզիկ կոշիկ չհագավ կարգին։ Ինչ օր են քաշել, իրանք եկել են, ասում է ցեղասպանությունը պիտի պարզվի, ինչ էլ խոսես։ Ադրբեջանցիները նախ թուրքեր են։ Եւ ես իմ հայրը եւ մայրը ողորմի իրենց հոգիներին եւ ձեր անձանց մազաբուրգ փախել են այդ ջարդից։ Ինձ համար թուրքը եթե խնձոր լինի, մեզ մեր պապերը ասել են, քո ջեբը, քո գրպանը մի դնի։ Թեկուզ խնձոր լինի։ Ոչ մի դեպքում։ Լավն է, ոնց են ասում, սոված ծառա մնաս, բայց իրանցից բան չառնես։ Քու երեխեքին կոտորել է, բան։ Ու պայմաններ ա միշտ դնում, ասենք թե տարածքներ ա ուզում, այն կոպիտ ասած, եթե հանկարծ այս բանը չանես, այս կտորը չտաս, պատերազմելու եմ, այս մեկը չտաս, սենց եմ անելու։ Ու ինքը դիմացը խոսող չկա։ Ոչ մի ձևի չի խոսում։ Մենակ իրանց ասածները բավարարում է։ Հայկական ոչ մի բան չկա, հայկական շատ պնդուղ չկա։ Ոչ կուզեի, ոչ, կարող եմ յորել լցնի, նախ նրանք մուխանատ ազգ են, ես իմ կյանքը վախենալով չեմ լցնի, ուրիշին չգիտեմ, որտեւ ինքը մուխանատ է։ Ինքը թշնամի, ես էդ ամ իմ թշնամուն ասեմ բարև, ինքը բարև տալուց մի բան կա մեջը, որ բարև ա տալի, 100%-ով։ Ինքը ժպիտով բարև կտա ու կյանքդ կխլի։ Իրանք ժպիտով են բարևում ու կյանքդ խլում են։ Չէ, ես թուրքի հետ չեմ նստի կանգնի։ Ու չեմ էլ ուզի ստե թուրքերը լցվեն, որտեւ թուրքից լավ բան չեմ տենում։ Վաղը մյուս օր մի հատ իրանք չեն էլ խորճկ են փորդ գնացին։ Վաղը թուրքի հետ ինչ նստեմ կանգնեմ թուրքի հետ։ Չէ։ Բենզինը որ մտնում է Հայաստան, նա շահում է միայն ներկրողը։ Ես ձեզ ասեմ։ Ներկրողն է շահում, եթե իրանց մարդկանցից է հաստատ, ինքն է շահում։ Ճիշտն ասած, ես որպես քաղաքացի, ես դեմ չեմ հարևանների հետ բարի դրացիական հարաբերություններում, բայց կա բարի դրացիական հարաբերություններ ոչ թե ասենք վասալի եւ ստրուկի կարգավիճակով, այլ հավասարը հավասարի հետ։ Ես այդքան բան կասեի։ Ուրեմն թող խելքի գան, ոչ թե գնա կռանա Ալիևի եւ Էրդողանի ոտերը լիզի, այ դրա փոխարեն տղամարդակություն ունենա, հրաժարական տա, մի հատ կարգին ղեկավար գա հայրենիքին ու մեր հայերին նվիրված, որը ներկայացնում է, իրոք ներկայացնում է մեր Հայաստանը եւ ամբողջ աշխարհում եւ միջազգային հարթակներում։